Մենք պետք է պատկերացնենք, հարգելի ընկերներ, որ մենք գտնում ենք մի ժամանակահատվածում, որ գերտերությունների ծանրակարգ գերտերությունների քաղաքական պայքարը գնում միաբերվեր աշխարհը չեզոքացնելու ուղղությամբ։ Սա է հիմնական նպատակը, որի երկրագամարում, որի ընդհանուր բանում մենք պիտի նայենք արցախյան հարցը։ Տեսեք ինչպես, հետխորհրդային տարիներում Ամերիկայի Միացյալ Նահանգները իրեն հրճակեց որպես միավևեր աշխարհի, այսպես ասած, միջազգային ոստիկան, և այդ աշխատանքը ըստ տեղյակիցս 30 տարիների ընթացքում իր արդյունքը չտվեց։ Հիմա այս գերտերությունների պայքարը գնում է միավևեր աշխարհը չեզոքացնելու համար։ Եվ մենք այդ ֆոնի վրա նայենք մեր արցախյան հարցը, ինչպես ենք լուծում։ Արցախյան հարցը այսօր բոլոր հարցերը արցախյան պիտի մի կողմ թողնենք, լուծենք միայն Արցախի անվտանգության հարցը։ Դա միակ հարցն է, որի այսպես ասած խարար ուժերի կողմից, մեր ռուս ռազմավարական ընկերոջ կողմից պահպանում է։ Դա այդ խարար ուժերը ոչ թե պիտի ինչ-որ տեղափոխել կամ հանել, այդ դրա ժամկետը պիտի երկարացնել անժամկետ, մինչև արտաշյան հարցի լուծումը։ Մենք պիտի խնդրենք, ես պարոն Բաբուխանյան, ես առաջարկում եմ մեր սեղանի մասնակիցների անունից առաջարկություն են ներկայացնում, որ խնդրել ռուսական կայսրության, այն ռուսական մեր գործընկերներին, որքան կարելի է ավելացնել այդ խաղարարուժերի ռուսների ներկայությունը Արցախում, որտեղ դա շատ կարևոր հարց է։ Եվ երկրորդը, հիմա մենք լուծում ենք մի հարց, որը որ իր լուծումը դեռևս ծայրի չենք տեսնում։ Մենք պետք է հարցի լուծման համար նայենք այլ տեսանկյունով։ Նախ առաջի հերթին մենք պիտի զսպենք մեր որոշ լրատվական միջոցների և հասարակական կազմակերպությունների, որոնք անվայել ձևով խոսում են մեր ռազմավարական ընկերոջ։ Մենք այդ գերտերությունների քաղաքական խաղերի հորդանտում մենք մի հատ հարց ունենք, որտեղ է մեր գործընկերը, մենք պետք է կանգնենք նրա կողքին, որտեղ փոխել կամ ինչ-որ ուրիշ բաներ մտածել, ռազմավարական ընկեր փոխել, ինչ-որ արևմտյան հարցեր, արևմուտքին ինչ-որ բերել և այլը, դա սուտ է, դա չլնող բան է։ Անդրկովկասը Ռուսաստանի ազդեցության ոլորտն է, ոչ ոք, ոչ մի տերություն, անգամ Ամերիկայի Միացյալ Նահանգները չի կարող այդտեղ մտնել, բացառվում է այդ խոսակցությունները, որ վաղն իսկ Ռուսաստանը թողնում է այդ Անդրկովկասը և այլ և այլ, դա տենց բան չի լինի, բացառվում է։ Ռուսաստանը 226 թվականից ռուս պաշտպանական պատերազմի ժամանակ այս տարածքը վերցել է, 228 թվականին Թուրքիայից այս տարածքները վերցել է, և անվանելով Երևանյան գուբերնիա, այդպես մնացել է իր կայսրության մեջ, դա բացառվում է։ Մենք պիտի ինչ անենք, մենք պիտի ուղղակի կարողանանք այնպեսի իրավիճակ ստեղծենք, որ մեր ռուս ռազմավարական ընկերներին քիչ այդ մեր ոչ պատմությունը չիմացող, պատմությունը չհասկացող շատ-շատ մարդիկ խոսում են բաներ, որ չկա։ Գիտեք, բերեմ մի օրինակ, 13 թվականին Բուդրո Վիլսոնը ընտրվեց Ամերիկայի Միացյալ Նահանգների նախագահ։ Թուրքիայում Ամերիկայի դեսպան Մոնգենտաուն պարբերաբար նրան զեկուցում էր, որ թուրքերը նախապատրաստում են նման կարգի բաներ, այսինքն երկու տարի հետո, երկու տարի անթվաճ ասուլից հետո այդ եղեռը տեղի ունեցավ, այսինքն ուշադրություն չդարձեցին։ Եվ երկրորդ հարցը, ցանկացան հայկական մանդատի հարցը լուծել, հենց ինքը Վիլսոնը,
Սենատի 11 անդամներից ընդամենը 3 կողմ եղավ։ Էլինչ, էլինչ նախագահ, որ 3 մարդ պիտի դերակողմ։ Ուրեմն չցանկացան։ Մենք պետք է հույսներս կդրենք արևմուտքից, ընկերներ։ Սուտա, արևմուտքը մեզ որպես իրեն հավասար երթեք չի ընդունի։ Պուտինը ճիշտ էր ասում, էլի, այնտեղ կա երկրորդ և երրորդ կարգի մարդիկ, երկրորդ և երրորդ կարգի պետություններ։ Մենք ընկնենք այդ գրուպայի մեջ։ Վերջինաշով մեկ ուրիշ հիշատակում անեմ։ Խրիմյան հայրիկը, հայրիկի թղթե շերեփներն էլ հիշենք, այդ էլ Եվրոպայում։ Չկա, մենք ունենք մի ճանապարհ, դա դեպի հյուսիս, դեպի ռուսական դաշնություն, մեր գործ ընկերոջ հետ մենք կարող ենք այս տարածքում շարունակել մեր գործունեությունը։ Այդ թվում նաև արտաքին հարթությունը։